Սիրելի հերոստատի տողներ, այս րոպեներին սահմանադրական դատարանը հրապարակում է արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները անբավեր ճանաչելու գործի վերաբերյալ որոշում։ Հիշեցնեմ, քաղաքական 4 ուժ Հայաստան, պատիվ ունեմ դաշինքները, Զարթոնք և հայոց հայրենիք ուսակցությունները պահանջում են չեղարկել ընտրությունների արդյունքները։ Այժմ միանանք սահմանադրական դատարան։ Կայքեջում և կարակվի կողմերին։ Շնորհակալություն, ցտեսություն։ Հարգելի հեռուստադիտողներ, քիչ առաջ ավարտվեց սահմանադրական դատարանի նիստը և բարձր դատարանը ամփոփող թողեց ընտրությունների արդյունքները և այժմ մենք կփորձենք այստեղ ներկա Հայաստան դաշինքի և պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչներից մեկնաբանություններ լսել սահմանադրական դատարանի որոշման վերաբերյալ։ Կարծում եմ գոնե անակնկալ ամենևին ինչ է մեզ համար, ինչի մասին ես հայտարարել եմ նաև եզրափակիչ խոսքումս, որովհետև ակնհայտ էր, թե պրոցեսը ինչպես է վարվում։ Հատուկ կարծիք ընտրական վեճերով չի կարող լինել։ Ինչ է նշանակում պրոցեսը ինչպես է վարվում, դուք արդեն դրանից… Ես դրա մասին խոսել եմ իմ եզրափակիչ ելույթում, երկու բառով չեմ ասելու, ոչ, երկու բառով չեմ հիշեցնելու, որովհետև դա ավելի լուրջ հարց է, որ երկու բառով կարողանամ հիշեցնել։ Չի մտածում, որ գուցե այդ մանդատների բաշխման կարգը գոն է բավարարվել այդ մի պահանջը։ Այդ նորից եմ կրկնում, որոշումը ակնկալելի էր, ինչի մասին հայտնել եմ։ Որոշումը քաղաքական չի, որոշումը իրավական է, սակայն քաղաքական ազդեցության տակ ընդունված։ Եկեք հետևյալ կերպ ձևակերպեմ, հարգելի գործընկերներ, իսկապես որոշումը կանխատեսելի էր, սահմանադրական դատարանի նկատմամբ քաղաքական ճնշումները պարզ և հստակ, այսինքն եկեք պատկերացնենք մի բան, 9 դատավորներից յուրաքանչյուրը պատկերացնում էր, որ իշխանությանը դեմ գնալու դեպքում իրենց կարող է փռեն ասֆալտին, կտրեն մատները, վենդետա լինի և այլ բոլոր մյուս տերմինները։ Կարելի ասել, սահմանադրական դատարանը այս պայմաններում չունեցավ խիզախություն կայացնելու ճիշտ որոշում, որ ընտրության արդյունքները անվավեր ճանաչելու մասին էր, բայց դրանից իրավիճակը չի փոխվում, հարգելի գործընկերներ։ Դուք բոլորը տեսաք նիստի ընթացքը, նիստում քննարկված հարցերը, հակափաստարկների բացակայությունը, որից ոչ մի իրողություն չի կարող փոխվել սահմանադրական դատարանի իրավական փաթեթավորմամբ քաղաքական հրահանգով կատարված որոշմամբ։ Այս ընտրությունները ցույց տվեցին, որ այս իշխանությունը չունի ժողովրդի կողմից վստահությունը։ Սահմանադրական դատարանը կենտրոնական ընտրական անձնաժողովի հետ միասին և քաղաքական իշխանության հետ միասին աշխատելով նման որոշումներ ստանալով իրավիճակ չեն փոխելու։ Վստահությունը այն, որը տվյալ դեպքում չկա, ՍԴ-ով չի կարող հայտնվել կամ հակառակը ապացուցվել։ Եվ ինչն էր կարևոր, կարծում եմ իսկապես, թե մեր ելույթները, որոնք դուք տեսաք, թե առհասարակ հակափաստարկների բացակայությունը և նաև, եկեք թույլ տվեք այսպես էլ ձևակերպեմ, իրավական բանավեճի մակարդակը։ Դուք բոլորը դա տեսաք, հանրությունը տեսավ, ի վերջո նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովը նույնիսկ ընդունեց ընտրախախտումներ։ Ի վերջո մենք հասկացանք, որ Արմեն Սարգսյանի նկատմամբ այն դիրքորոշումը, որ ներկայացրել ենք, որ իրեն ճնշել էին հունիսի 20-ին ընտրություն նշանակել, հաստատվեց, որտեղ այստեղ վարույթ այնպիսին է, եթե հակառակի մասին տվյալ չկա, ուրեմն դա համարվում է հաստատված։ Մեկ բան էլ նշեմ ու ավարտենք, հարգելի գործընկերներ, հետո իհարկե կխոսենք։ Մենք խոսում էինք նրա մասին, որ կան 109,000 չաշխատող անձնագրեր։ Մենք խնդրեցինք, որ սահմանադրական դատարանը աներ մեկ գործողություն, որով կարող էր ուղղակի հերքել մեր այս արգումենտը՝ սեկտի տվյալները վերցնել։ Չարեցին։ Եթե կարծում եք իրենք ունեին այդ համոզմունքը, որ այդ չաշխատող անձնագրերից յուրաքանչյուրն էլ պատշաճ է եղել, ոչ մի խնդիր չի եղել, արդյոք իրանք մեկ վարկյան կհապաղեին և սեկտի տվյալները չէին բերի մեզ հակառակը ցույց տալու համար, չարեցին։
Համեմատության համար մեկ բան նշեմ. 2017 թվականին, երբ առաջին անգամ այս նոր ընտրական օրենսգրքի գործընթացը, ինչպես Վահե Գրիգորյանն էր ձևակերպում, հեղափոխական ընտրական օրենսգիրքը դրական իմաստով էլ նշում էր, գործածվում էր Դավիթ Հարությունյանի նախաձեռնությամբ սեկտ համակարգին տվյալները ունեին ընդդիմադիր ուժերը, բոլորը. Պատկերացրեք, իրենք խոսել էին այդ ժանակ 800 անձանց մասին, որոնք իբր Հայաստանում չեն եղել, բայց իրենց դիմաց կա ստորագրություն։ Մենք խոսել էինք առանց սեկտի համակարգին թույլտվություն ունենալու մեկ անձի մասին, եւ այդ մեկ անձը Հայաստանի Հանրապետությունում չէր։ Իսկ այն 800 անձի մասով ունենալով հնարություն սեկտով ճշտելու, պարզվել էր, որ իրենք Հայաստանի Հանրապետությունում եղել են։ Սա էր իրավիճակը, կանխատեսելի էր, ձեզ մաղթում եմ լավոր հարգելի գործընկերներ։ Գործող իշխանության հրահանգով է կայացվել այսպիսի որոշում։ Ես նորից եմ ասում, եկեք հիշենք, ով էր հունիսի 7-ից ընդհուպ մինչև հունիսի 16-ը խոսում վենդետաների մասին, նորից կրկնեմ, ով էր խոսում վենդետաների մասին, մատներ կտրելու մասին, չագուճը գլխներին ջարդելու մասին, դուք կգտնեք ձեր հարցի պատասխանը։ Մնացածի Վարդևանյան նաև Ռոբերտ Քոչարյանի գործով կայացրեց որոշում, եւ դուք բավական մեծ վստահություն ունեիք այդ որոշման վերաբերյալ։ Ինչպես ասացվեց, որ մի դեպքում կարող է հակազդել այդ ճնշումներին, այս դեպքում չի կարող։ Այ ամբողջ հարցը գիտեք ինչումն է, իմ համեստ կարծիքը նշեմ։ Երբ սահմանադրական դատարանի նկատմամբ չի լինում այնպիսի ճնշում, որը մենք տեսանք այս ժամանակահատվածում, սահմանադրական արդարադատությունը լինում է հասանելի յուրաքանչյուրին։ Ընդհուպ մինչև նույնիսկ նման, կարելի ասել, հերթականելի ճնշումների ենթակա գործով, բայց կներեք, եկեք ժամանակահատվածը հստակ դիտարկենք։ Այդ չէ, թույլ տվեք նորից նշեմ։ Ժամանակահատվածը դիտարկենք։ Ժամանակահատված հիմա խոսում ենք չագուճը գլխներին ջարդելու մասին, եւ դա վերաբերում է կարծես թե կներեք, դուք թույլ չեք տալիս ես պատասխանեմ։ Հարցի պատասխանը կլսեք։ Նույն պատկերը չենք ունենում մեկ այլ ժամանակահատվածում, ունենում ենք սահմանադրական արդարադատություն։ Ունենում ենք նման ճնշումներ սահմանադրական դատարանի նկատմամբ, չենք ունենում արդարադատություն։ Այսինքն բանաձևը, հարգելի գործընկերներ, շատ պարզ է։ Եվ ես նորից կասեմ, դուք նաև ձեր հարցի պատասխանը կգտնեք հետևյալ կերպ՝ նորից նայելով դատական նիստեր։ Եթե դուք գտել եք մեր կոմից ներկայացված նման վիթխարի փաստերի վերաբերյալ հակափաստար, որով այս ընտրությունները կեղծված են, որով այս ընտրությունները պատշաճ ընտրություններ չեն, խնդիր չկա։ Եթե չեք տեսել, արդեն ձեզ համար էլ պետք է պարզ լիներ, թե ինչի է այսպես լինում, որովհետև լինում են ճնշումներ։ Ես եկեք հետևյալը ձեզ խոստանամ, հարգելի գործընկերներ, մենք անպայման դեռ կխոսենք, առիթները կունենանք, այսօր ձեզ մաղթում եմ լավոր, շաբաթօր էի վերջով, ձեզ զանգ յուրաքանչյուրի համար էլ աշխատանքային ելել։ Եկեք այսօրը կարծես թե հենց նոր հրապարակվել որոշումը, ես ձեզ վստահեցնում եմ, որ Հայաստան Դաշինքի կոմից առաջիկայում կլսեք հայտարարություն ձեր հարցի վերաբերյալ։ Շնորհակալություն, տեսություն։ Ելի հեռուստադիտողներ, դուք քիչ առաջ լսեցիք Հայաստան Դաշինքի եւ Պատիվ ունեմ Դաշինքի ներկայացուցիչների հայտարարությունները սահմանական դատարանի որոշումից հետո, մասնավորապես բարձր դատարանը քիչ առաջ հրապարակեց իր որոշումը համաձայն որի ընտրությունների արդյունքները 2021 թվականի հունիսի 20-ի արտահերտ ընտրությունների արդյունքները թողնում է ուժի մեջ, եւ այդ որոշումը ուժի մեջ է մտնում հենց հրապարակման պահից, եւ Հայաստան Դաշինքի եւ Պատիվ ունեմ Դաշինքի ներկայացուցիչները ասացին, որ իրենք արդեն նախապես ակնկալում էին բարձր դատարանի նման որոշում, քանի որ դեռ նախընտրական շրջանում իշխանության կողմից կար մեծ ճնշում, մասնավորապես Հայաստան Դաշինքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը հիշեցնում էր Նիկոլ Փաշինյանի մուրճով քարոզարշավները, եւ այդ մուրճը այս կամ այն ինչ որ մեկի գլխին ջարդելու, Վարդևանյանը կոնկրետ չհստակեցրեց, թե Փաշինյանը ում գլխին էր պատրաստվում ջարդել մուրճը, իհարկե մենք բոլորս հիշում ենք նրա հայտարարությունները, մենք շարունակում ենք աշխատել սահմանադրական դատարանում եւ կփորձենք նաեւ սահմանական դատարանի դատավորներից կարծիքներ լսել, եթե դա հնարավոր լինի։ Լիլիթ, շնորհակալություն Տարոն, սիրելի հեռուստադիտողներ, սահմանադրական դատարանից մեզ էր միացել Տարոն Կոխլիկյանը, ինչպես քիչ առաջ լսեցիք, սահմանադրական դատարանը վերջապես հրապարակեց ընտրությունների վերաբերյալ որոշում, հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները մնացին անփոփոխ, Հայաստան Դաշինքի պաշտոնական ներկայացուցիչ Արամ Վարդևանյանի խոսքով այս որոշումը կանխատեսելի էր։